Անենց բաներ են գցում, ավտոյի դողեր են գցում, էլ դոշակ են գցում, ինչ ասես գցում են, ամեն տարի մաքրում են, նույն վիճակն ամեն տարի։ Երևանում մեկնարկել է գետերի հուների մաքրումը։ Երևանի քաղաքապետարանն ամեն տարի կարնան աշխատանքներին իրականացնում է առանձին կազմակերպության ուժերով։ Դրա համար գործի է դրվում եւ իջեցվում հատուկ տեխնիկա։ Հիմնական խնդիրը, այսպես ասած, սեփական տների հատվածում է։ Երկարությունը կազմում է մոտ 18.6 կիլոմետր եւ ամենամյա մաքրման աշխատանքների նպատակը, որպեսզի մենք կարողանանք սանիտարական մաքրումը իրականացնենք մեր այդ երկու գետերի ամբողջ երկայնքով, ինչպես նաև որպեսզի Երևան քաղաքը պատրաստ լինի վարարումներին։ Այս օրերին աշխատանքները Ավանի եւ Էրեբունու տարածքում են։ Գետարի եւ Ողջաբերդի հուներից բացի մաքրվում են նաեւ ջրանցքները։ Փակ թունելային որոշ հատվածներում ամբողջ աղբը դուրս է բերվում ձեռքով։ Ամեն տարի 4000 խորանարդ մետրի չափ աղբա դուրս գալի եւ տիղմ։ Տեղափոխվում է աղբավայրն ու վարաշենի։ Գետերի հուներն առաջնահերթ մաքրվում են ջրի հոսքն ապահովելու համար։ Քաղաքի ջրային ռեսուրսները կարևոր են նաև բնապահպանական առումով։ Եկալում գցում են գետերը, գետարը գնում է հետո Երևան լիճ, այնտեղ է գնում է սաղ առաջան դաշտավայր։ Թույն է։ Ինչ անել, որ քաղաքի գետերն ու ջրանցքները չախտոտվեն։ Պատասխանը մեկն է՝ չթափել աղբն ու մաքուր պահել այն։ Քաղաքային իշխանությունը տարիներ շարունակ հորդորում է բնակիչներին տեսնելու դեպքում էլ տուգանում մինչև 50,000 դրամի չափով, սակայն սա անգամ խնդրի լուծում չէ։ Մեր ժողովուրդը, որ պիտի մի քիչ որ մաքրություն պահպանի, ամեն հոտը չլինի, ամեսքան կեղ չլինի, հատկապես հենց մենք ինքներս ստեղ բնակվում ենք, այդ հոտը մենք ենք քաշում։ Ակնկալում ենք մոտակա մեկ ամսվա ընթացքում աշխատանքները ամբողջությամբ ավարտենք։ Ես ուղղակի պիտի խնդրեմ եւ հորդորեմ մեր բնակիչներին, որպեսզի այս ջրանցքները ընդհանրապես չախտոտեն, մաքուր պահեն։ Գետերի հունները մաքրվում են նաև տարվա ընթացքում։ Քաղաքն այս աշխատանքների համար ավելի քան 38 միլիոն դրամ է ծախսում։